Ողջույն։ 3 դեկտեմբեր 27-ին Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի նկատմամբ հերթական քրեական հետապնդումը դադարեցվեց։ Հիշեցնեմ, որ քրեական գործի մասն էր խոսքը։ 2008 թվականին սահմանադրական կարգի իբր տապալման մեղադրանքով հակասահմանադրական քրեական գործեր հարուցվել 2018 թվականին։ Քանի որ ի սկզբանե իրենք իշխանությունները իսկ չէին հավատում գործի հեռանկարին ու անգամ բնութագրել էին ջուր գործ, կողքից մեկ այլ գործ մոկոնեցին՝ գտան Ոմն Սիլվա Համբարձումյանի, որ ասաց, թե աջուձախ միլիոնավոր դոլարների կաշառք է տվել, այդ թվում Ռոբերտ Քոչարյանին, չնայած որ Քոչարյանին մոտիկից կյանքում չի տեսել, այլ չասեմ, որ անգամ կոմունալները վճարելու փող չեր ունեցել այդ ժամանակներում ու անգամ դատարան էին դիմել, որ պարտադրեն փակի։ Այնքան անհիմն գործեր, որ դատարանը անգամ հիմնավոր կասկած չեր գտել խափանման միջոցի հարցը քննելիս։ Երբ սահմանադրական կարգի տապալման հայտնի գործը ճանաչվեց հակասահմանադրական ու կարճվեց, արդեն սրան սկսեցին ակցենտ անել իշխանությունները։ Դատական նիստերը տեղի չէին ունենում, հետաձգվում էին, բայց դե մնում էր։ Այս տարվա մայիս ամսին էլ լրացավ այս փուչ գործի վաղեմության ժամկետը։ Դատանը Ռոբերտ Քոչյանին տեղեկացնում է, որ կարող են օգտվել դրանից։ Իր խասյաթի համաձայն Ռոբերտ Քոչյանը մերժում է, պնդելով, որ պետք է գործը քննվի, քանի որ աբսուրդ մեղադրանք է։ Սեպտեմբեր ամսին դարձյալ դատարանը առաջարկում է վաղեմության ժամկետով ավարտել գործը։ Ռոբերտ Քոչյանը դարձյալ մերժում է, վստահ լինելով, որ այս գործն էլ այնքան դատարկ է, որ անգամ Նիկոլի դատական համակարգում հերիք չէ կարդարացվի, դեռ մի բան էլ հարուցողները խայտառակ կլինեն։ Հետո տեղի ունենում հաջորդ զավեշտը։ Մենք տեսել ենք, թե ինչպես է Հայաստանի Հանրապետության կառավարությունը վերաբերվում ազատությունից զրկված անձանց։ Մարդուն կալանավորում են, բազմաթիվ հիվանդություններով դուրս է գալիս կամ դուրս չի գալիս ընդհանրապես։ Հիշում ենք Արմեն Գրիգորյանին, որ մահացավ։ Հիշում ենք Մանվել Գրիգորյանին, որ մահացավ։ Հիշում ենք Մհեր Եղիազարյանին, որ մահացավ Էլի Բանտում։ Սա այս իշխանության ընդունելի պատժելու ձևերից է։ Մեկին ասեք, որ բանտից դուրս է եկել ու լրիվ առողջ։ Ռոբերտ Քոչարյանը եւս ազատազրկված լինելով առողջական խնդիրներ է ձեռք բերում բանտում եւ այս ընթացքում պատահել է, որ դատարանի թույլտվությունն է ստացել հետազոտության նպատակով արտերկիր մեկնելու։ Դեկտեմբեր ամսին դատավոր Դանիբեկյանը մերժում է ելքի թույլտվությունը, չնայած որ դատական նիստեր տեղի չէին ունենալու։ Հունվար ամսվա համար դիմում են, այստեղ էլ թողնում է դիմումը առանց քննության։ Ստացվում է, դատարանը ուղղակի հնարավորություն չի տալիս իր առողջությամբ պատշաճ զբաղվելու, եւ Ռոբերտ Քոչարյանը կանգնում է ընտրության առաջ՝ անել այն, ինչ անհրաժեշտ է, թե շարունակել դատական անհեռանկար շոուին մասնակցելը։ Նա ընտրում է առողջությունը եւ գործը կարճվում է։ Կրկնեմ, երկու անգամ հրաժարվում է վաղեմության ժամկետի կիրառումից, փորձելով արդարության հասնել։ Էլ չեմ ասում, որ արդարության դեմքը Նիկոլի օրոք գիտենք ինչպիսին է, իսկ թե ինչպիսին է, հստակ երևաց հենց այսօր։ Մեկ այլ գործով, որի գլխավոր հերոսը շատ ուղիղ կապ ուներ նույն Ռոբերտ Քոչարյանին 1.5 տարի ապօրինի կալանքի աբսուրդ գործով դատական քաշքշուկի մեջ գցելու հետ։ 2023 թվականի օգոստոսի 12-ին, այսինքն 4.5 ամիս առաջ, գիշերը Երևանում տեղի ունենում վթար 37-ամյա Հրաչյա Մուշեղյանի վարած Ford Fusion մակնիշի եւ 54-ամյա Անդրանիկ Առաքելյանի վարած Volkswagen Golf մակնիշի ավտոմեքենաների մասնակցությամբ։ Գոլֆի վարորդը տեղում մահանում է։ Ուղևորը ցաներ վիճակում տեղափոխվում է հիվանդանոց։ Ինչպես մամուլն է գրում, Հրաչյա Մուշեղյանը, որը հանդիպակաց գոտի էր դուրս եկել եւ դարձել մահացու վթարի հեղինակ, մեքենան վարել է հարբած վիճակում։ Գալիս են քննչական կոմիտեի քննիչները, գործ է հարուսվում, մեղադրանք է առաջադրվում, բայց Հրաչյա Մուշեղյանը մնում է ազատության մեջ, չնայած որ մարդ էր մահացել։ Մյուս օղիվորի վիճակն էլ պարզ չէ, ողջ է, թե ոչ։ Դա էլ կպարզվի, վստահ եմ, իսկ որ մարդ էր մահացել, արդեն ծանրացուցիչ հանգամանք է։ Լավ, այդ ոնց է լինում։ Ինքն էլ հոն Նիկոլի Շարասյան վարորդը չէր, որ 10 սպանի ու մնա ազատության մեջ։
Պարզվում է, Սայել Նիկոլին մեծ ծառայություն մատուցած մեկն է։ Ո՞վ է Հրաչյա Մուշեղյանը, այդ նոր արտոնյալը մեր երկրում։ Իսկ սա այն քննիչն է, որը այն թվարկած հակասահմանադրական գործով քնչական խմբի ղեկավարն էր, որը մեղադրանքներ մշակել ու կալանքեր տարել Ռոբերտ Քոչարյանին։ Ամբողջ իրավաբանական համայնքը ասում էր աբսուրդ գործ է, ապօրինի, կալանք առհասարակ չի կարելի կիրառել։ Սա պնդում էր, որ ինչ եք ասում, պետք է կալանք տալ։ 2018 թվականի սեպտեմբերի 11-ին, երբ հրապարակ եկան հայտնի գաղտնալուսումները ՀԿՑ Պետսասուն Խաչատրյանի և ԱԱՑ տնօրեն Արթուր Վանեցյանի մասնակցությամբ, Վանեցյանը ասում էր. Ինձ դատավորը զանգեց, դե մի քիչ վախեցած է, ասացի մի հատ նայի սաղ գործը, Հրաչ ջան, ասի դուխով գործը նայի, բայց կալանքը ուզած չուզած պետք է տաս։ Մի ամիս հետո ասաց, որ շփոթել է, ոչ թե դատավորն է ասել, այլ հատու քնչական ծառայության քնչական խմբի ղեկավար Հրաչային։ Քննիչ Հրաչի գործերը աչք են գնում Քոչարյանի գործը սարքելու շնորհիվ։ Դառնում է ՀԿՑ-ում հակակոռուպցիոն վարչության պետի տեղակալ։ Վարչության պետ է դառնում։ Պարզվում է, եկամուտներն էլ մի տարում աճում են միանգամից 10 միլիոն դրամով, 4 միլիոնով էլ Մերսեդես է առնում։ Հարցնում են այդքան փող որտեղից։ Պատասխանում է, ազատ ժամանակ գյուղատնտեսությամբ եմ զբաղվում։ Պատկերացնում եք, չէ՞։ Մարդիկ ոչ թե ազատ ժամանակ, այլ սաղ կյանքը գյուղատնտեսությամբ են զբաղվում, տոկոսի տակ ճառում են։ Սա ազատ ժամանակ հողամշակում դառնում է միլիոնատեր։ Հետո ավելի զավեշտարի բան է տեղի ունենում։ 2018 թվականի դեկտեմբերի 6-ին նախագահ աշխատող Արմեն Սարգսյանը մխիթարգոշ մեդալ է տալիս, ոչ ավել, ոչ պակաս, օրինականության ամրապնդման գործում ներդրած ավանդի համար։ Խնդալու է, հակասահմանադրական գործ կարողին մեդալ են տալիս օրինականության հաստատման համար։ 2022 թվականի մայիսին էլ աշխատանքից ազատվում է ու դառնում փաստաբան։ Հիմա այս տղեն, այդ հարբած վարորդն է, որը մասնակից է եղել վթարի, որի արդյունքում մյուս վարորդը զոհվել է, ուղևորը ծանր վիճակում տեղափոխվել է հիվանդանոց, իսկ ինքը մնացել է ազատության մեջ, 5 րոպե գոնե չի նստել։ Սա, որ մարտի 1-ի գործով քնչական խմբի ղեկավարն էր, պնդում էր, որ Քոչարյանի նկատմամբ պարտադիր պետք է խափանման միջոց կալանք կիրառել, որովհետև ա եղել է նախագահ, ազդեցիկ է, կարող է ճնշում գործադրել, խոչընդոտել քննությանը կամ փախուստի դիմել։ Իր ցուցումով Ռոբերտ Քոչարյանին արգելել էին անգամ 2.5 տարեկան թոռան հետ տեսակցել։ Հիմա սա իր հետ կապված գործով ազատության մեջ է։ Չնայած կրկնում եմ, համաձայն մամուլի եղել է հարբած, ծանրացուցիչ հանգամանքում։ Ավտոն խփում է, մարդը մահանում է, ազատ ֆրֆռում է իր համար, ու այդ ընթացքում մի գլուխ քնչական գործողություններ կան, որ երևի անում են իր ընկերները կամ նախկին ենթականները, դատաբժշկական փորձաքննություններ կան, որ էլի երևի իր մոտիկներն են անում, բայց ո՞նց է լինում։ Պարոն Մուշեղյան, ասում է, իր հետո ինչ որ նախկին նախագահ է, ավելի վատ, կարող է ճնշում գործադրի, խոչընդոտի քննությանը, բա հիմա դու էլ քնչականի նախկին չինովնիկ ես, այդ չես կարող փախուստի դիմել կամ խոչընդոտել, ճնշում բանեցնել, կապերդ օգտագործել քո նախկին կոլեգաների վրա, որոնց հետ աշխատել ես, իրար հետ հաց եք կիսել, մեկդ մեկին լավություն եք արել, կարող են չէ օգնել, որ դուրս գաս պատժից։ Բայց օրինականություն պահելու մեդալ է ստացել, բա ինչի նստած չես։ Կարող է դիմացինդ, որին տվել սպանել ես, խեղճ ու կրակ մարդ է, կռիշ չունի, որ ձեր բեսպրեդելի դեմ պայքարեն։ Ուրեմն պետքա սպանելու հանգիստ ֆրֆռալ։ Դու նստած չես, կարծում եմ, դու էլ գիտես ինչի համար, որովհետև ծառայություն ես մատուցել իշխանություններին։ Քեզ չի կարողանում նստացնել, որովհետև դու անմեղ տեղը բռնել ես տվել այն մարդուն, որից Նիկոլի իշխանությունը վախենում է շան նման։ Կարճ ասած, Հայաստանի դատական իշխանության դեմքը էս է։ Հասկացանք, որ Նիկոլի իշխանության օրոք արդարադատություն չկա, որերորդ մարդն է իր թիմից, որ սպանում է ու պլստում արդարադատությունից։ Իրենց կարելի է, սա հենց կոչվում է երկակի ստանդարտ, որը ժողովրդավարության հետ կապ չունի։ Ու անգամ ամենակնհայտ գործում, ամենակնհայտ հանցանքի մեջ քնչականները, դատախազները միջոցներ չեն կիրառում, դուք ցույց եք տալիս, որ թքած ունեք իրական արդարության, արդարադատության վրա։ Ձեր հիմնական նպատակը ձեր ուզած քաղաքական մոտիվներով հակառակորդներին չեզոքացնելն է, մեռակ դա ապացուցելով։